Ողջույն սիրելի հետևորդներ, US Armedia-ի եթերում կրկին լուրերի ժամ է, շնորհակալ եմ, որ պարբերաբար հետևում եք մեր լուրերին եւ այսօրվա լուրերից առաջինը։ Let's go Glendale կամ եկեք Glendale միջոցառումներ այսօր։ 1.3 մղոն South Glendale Avenue-ն դարձել էր մեքենաներից ազատ հանրային գոտի։ Միջոցառումը, որը կազմակերպել էր քաղաքապետարանը, եզակի հնարավորություն էր բացահայտելու տեղական բիզնեսները, համտեսելու համեղ ուտեստներ, վայելելու կենդանի երաժշտություն։ Կարգախոսում նշում էին. քայլեք, շարժվեք, զվարճացեք եւ նորովի բացահայտեք Glendale-ը։ Այսօր Glendale քաղաքը յուրատեսակ շաբաթօրյակ է կազմակերպել։ Glendale-ի մայր փողոց հենց Glendale փողոցը ամբողջությամբ փակ է, սկսած Չևիչես խաչմերուկից մինչև Glen-Oaks։ Ովքեր որ բնակվում են Միացյալ Նահանգներում կհասկանան, թե դա ինչքան երկար ու մեծ տարածություն է։ Նպատակն է ոչ միայն ծանոթացնել բնակչությանը Glendale-ի, այլ նաև Glendale քաղաքից դուրս ապրողներին, գործող բիզնեսներին եւ ինչու՞ չէ շրջել ու ծանոթանալ միմյանց հետ։ Իդեպ հետաքրքիր շարժական գրադարան հանդիպեցինք այստեղ, որտեղ կարելի է գտնել անգամ հայկական գրականություն։ Այստեղ անգամ կարելի է ձեռք բերել նույնիսկ Ավետիք Իսահակյանի ստեղծագործությունները եւ բազմալեզու է, այնպես որ ոչ միայն այս գրականությանը կարող եք ծանոթանալ, այլ նաեւ առհասարակ ամեն ինչի։ Մեր խմբագրությունը բնականաբար նույնպես շրջեց հայտնի փողոցով ու նորովի բացահայտեց հայկական բիզնեսներն ու անհատականություններին, որոնք երկար ու ձիգ տարիներ նպատակաուղղված ոչ միայն պահպանում են, այլ նաեւ զարգացնում։ Մայր Ռոզի համար օրը կրկնակի տոն էր, այսօր նաև պաշտոնական բացումներ, եզակի տրամադրվածությամբ երիտասարդ ու հեռուն նայող ծրագրերի ամուր տնօրինության կողքին նաև գեղեցկությունն է քայլում։ Ծաղիկներ էին նվիրում բոլորին, իսկ ապագան ավելի քան գունեղ են պատկերացնում։ Պարզվեց, որ ոչ պակաս երիտասարդական ավյունով է խոսում մեր հայրենակից Մենուայի մտահաղացումը։ Cash Wellness Center-ում ասում են, սա ոչ միայն ֆիզիոթերապիայի կենտրոն է, այլև համախմբմամբ ստեղծված կառույց։ 5 տարի է, որ մենք գործի մեջ ենք, 2 ամիս է, որ նոր location-ն ենք, աշխատում ենք լոյերների հետ lean base-ով, ունենք chiropractor, acupuncture, physical therapy, cash walk-in ընդունում ենք, նորից for all three cares, շուտով էլ ունենալու ենք սիստեմաններ, IV drips for vitamins and daily care, so kind of an all-stop shop, որ կարաք մտնեք ու տարբեր տեսակ դիսցիպլինի բուժումներ ստանալ։ Ամենուր հետաքրքիր խաղեր, հեծանիվներով եւ առանց դրա շրջող մարդիկ ու ամենակարևորը շախմատ։ Երիտասարդ շախմատիստն առաջարկում էր ոչ միայն մասնակցել Հարավային Կալիֆոռնիայի բաց առաջնությանը, այլև սիրով միաժամանակյա խաղեր անցկացնում։ Անհամեստ կհնչեր, եթե այս հարցի պատասխանը չտայինք, իսկ ուր են հայկական ուտեստները։ 30 տարուց ավելին է, ինչ Ararat Fish and Meat-ը գործում է։ Ընտանեկան բիզնեսը վերաձևավորել են ու նոր շունչ են հաղորդել։ Բացի այն, որ սիրով կիսվեցին մեզ հետ ընկերության ձեռքբերումներով, միևնույնն է, վերջում շեշտեցին։ Բայց մեր քյաբաբի մասին չխոսեցինք։ Լավագույն նախեր ոչ միայն մեր տեսականիում, այլ նաև տարածաշրջանում ու մեր այցեքարտը։ Ararat Fish and Meat-ը իր գործունեությունը ծավալում է 1991 թվականից, բայց 2024 թվականից հանդես է գալիս հաճախորդին նոր տնօրենությամբ եւ նոր վերանորոգումով։ Տեղում պատրաստում ենք խորոված եւ միս եւ ձուկ, նաեւ փռի մեջ ենք պատրաստում ձուկը, թե ամբողջական, թե կտորներով։ Տեղում պատրաստում ենք կիսաֆաբրիկատներ, իշլիկ հյուրթա, նրբաբլիթ, կևյան կոտլետ, խինկալի, հավի կոտլետ եւ տավարի կոտլետ. Especially for you guys, of course. Thank you, appreciate it. You make today happen. Thank you so much, appreciate it. Thank you. You're welcome. Ամտեսարեք մեր խաչապուրին։ Շատ չանցած արդեն հանդիպում ենք Արտավազդին։ Օրվա ֆենոմենն այն էր, որ մեր հայրենակիցը ամեն մի հյուրասիրության հետ այնքան մեծ սեր էր փոխանցում, որ մարդիկ խոստանում էին կրկին վերադառնալ։ Թե հայ, թե այլ ազգի անցորդներին գրավել էր բույրը, որը մշոբեքրի, չենք վախենա այս բառից, հանճարներ ապահովում։ Արդեն մեր ընտանեկան բիզնեսն է, 15 տարի է Glendale-ում կանք եւ այստեղ ենք մեծացել բիզնեսի մեջ։ Իմ ամբողջ ընտանիքը, քուր եղբայրներովս, ծնողներովս ամբողջ ընտանիքը 15 տարի աշխատել է։ Մենք բոլորովս ընտանիքով մասնագետներ ենք լավաշի։ Մշո լավաշ անունը, մշո ինչու մշո, որովհետև մեր պապերը մշեցի են, մուշից են եկել, հայրս էլ լինելով շատ հայրենասեր մարդ, միշտ որտեղ որ գնացել է, որ օտար երկրում որ փորձել է կյանքը դասավորի, իր հայրենասիրության նշույլները եւ իր
տեսակը պահպանել ամենտեղ, որտեղ որ բիզնես արել։ Մենք էլ հիմա փորձում ենք այդ նույնը պահպանելով շարունակենք ընտանեկան պատմությունը եւ ավելի մեծ շուկաներ մտնելով ավելի շատ մարդկանց ծանոթացնել այն ամեն ինչը, ինչ որ անում ենք։ Ինչ արտադրանք ունի Bakery-ն։ Bakery-ն արտադրում է լավաշ 15 տարի է եւ վերջին ժամանակներս նաեւ սկսել ենք արտադրել թոնիրի մեջ վրացական պուրիներ, որը շուկայում ոչ մեկ չի անում, մենք ենք անում։ Ունենք վրացական պուրին եւ ունենք պուրին, որը նաեւ սերմերով է, 4 տեսակ սերմերով։ Ունենք նաեւ տնական whole wheat հացը, որը օրգանիկ է, առանց ներկերի, առանց քիմիկատների։ Ու ընդհանրապես փռում ինչը որ կա, քիմիկատներ չի պարունակում, փորձում ենք պահել մաքուրը, որ մեր ժողովրդին հանգիստ խղճով արտադրանք տանք։ Գանան վերջին օրը մայիսի 31-ն ավարտվում է այստեղ Glendale-ի այն հատվածում, որտեղից որ սկսվում էր օրվա գեղեցիկ միջոցառումը Glendale Ceviche խաչմերուկ։ Այս կողմից արդեն կյանքն է առօրյական, դեպի այն կողմը ազատություն, որտեղ մարդիկ շրջում էին։ Մենք էլ հասցրեցինք մի քանի անգամ գնալ ու գալ փողոցը։ Իհարկե մեծ ճանապարհ անցանք, բայց բավականին հետաքրքիր էր։ Սիրով ձեզ համար Glendale-ի սրտից, Glendale փողոցից աշխատեցի ես, Հարություն Մինասյանս։ Ինձ հետ էր Հարություն Մանուկյանը եւ Ռաֆայել Մալումյանը։ Խմբագրությունում երկար ենք այսօր մտածել այս նյութը հրապարակենք թե ոչ, բայց եթե ընտանիքի համար KTLA-ին այս թեման պատմելը խնդիր չի եղել, ապա մենք էլ հղում անելով KTLA-ին կպատմենք այն։ Մի հայ ընտանիք դատի է տվել Հոլիվուդ Հիլզի գերեզմանատան այն բանից հետո, երբ պարզել է, որ իրենց մայրիկի հուշաքարը 4 տարի սխալ տեղում է եղել։ Դեմիրճյանների ընտանիքը բացահայտել է սխալը ապրիլին իրենց հոր Ավետիս Դեմիրճյանի հուղարկավորության ժամանակ, որը պետք է լիներ իր կնոջ Հասմիկ Դեմիրճյանի կողքին։ Նրանց որդին Քրիս Դեմիրճյանը ասել է, որ արարողության ժամանակ դալիճի աշխատակիցը նրան մի կողմ է տարել ու հայտնել, որ Հասմիկի հուշաքարը չի համապատասխանում նրա իրական տեղին։ Հուշաքարը տեղադրված է եղել այսպես ասած տեղ 1-ում, մինչդեռ Հասմիկը պետք է հուղարկավորված լիներ տեղ 2-ում, ընդամենը 1 կտոր աճ։ Քրիս Դեմիրճյանը KTLA-ի լրագրող Ռեյչել Մենիտոֆին ասել է, որ դավաճանված է զգում, որովհետև դատարկ տեղին են խունկ ծխել ու ծաղիկ դրել, աղոթել, տոնել տոները, նույնիսկ զարդարված տոնածառ են դրել եւ պարզվել է, որ դա սխալ տեղ էր։ Գերեզմանատունը շտկել է սխալը տեղափոխելով հուշաքարը ճիշտ վայր, բայց Դեմիրճյանների ընտանիքը դատական հայց է ներկայացրել, պնդելով, որ տարիներ շարունակ սխալ տեղում սքալը զգալի հոգեկան ցավ է պատճառել։ Ընտանիքը պահանջում է փոխհատուցում, չի նշվում գումարի չափը, բայց սա էլ չեն կարևորում։ Նշում են, որ իրենց գլխավոր նպատակը նման սխալներից պաշտպանելն է մյուս ընտանիքներին։ Վաշինգտոնի հյուսիս-արևմտյան շրջանում իսկական եռուզեռ էր։ Մոտ 250 միլիոն մեղուներից 14 միլիոնը դուրս էր եկել բեռնատարի վթարի պատճառով։ Բեռնատարը, որը տեղափոխում էր մոտ 70,000 ֆունտ, այն է 31,751 կիլոգրամ մեղվափետակներ, շրջվել է առավոտյան ժամը 4-ի մոտակայքում Լինդեն քաղաքի մոտ կանադայի սահմանից ոչ հեռու, հայտնել է շրջանի շերիֆի գրասենյակը։ Արտակարգ իրավիճակների կառավարման մամուլի խոսնակ Էյմի Քլաուդը էլեկտրոնային նամակում նշել է, որ վարորդը ճիշտ չի հաղթահարել սուր շրջադարձը, ինչի հետևանքով կցորդը գլորվել է ջրանցք։ Վարորդը վնասվածքներ չի ստացել։ Տեղում աշխատել են ոչ միայն ոստիկաններ, այլև հանրային աշխատակազմը ու մի շարք մեղվաբույսներ։ Փետակները ցրվել էին բեռնատարից եւ տեղացի մեղվաբույսներն անմիջապես հավաքել են, օգնել վերականգնել, վերադասավորել եւ ինչու՞ չէ փրկել թե մեղվափետակները, թե մեղուներին։ Շերիֆի գրասենյակի խոսքով պլանավորվում է թույլ տալ մեղուներին վերադառնալ իրենց փեթակներ եւ գտնել իրենց մայր մեղվին առաջիկա 1-2 օրվա ընթացքում։ Նպատակն է փրկել հնարավորինս շատ մեղուների։ Մեղուներն ու այլ փոշոտողները տարիներ շարունակ նվազում են, ինչը մասնագետները վերագրում են թունաքիմիկատներին, մակաբույծներին, հիվանդություններին, կլիմայի փոփոխությանը եւ բազմազան սննդային աղբյուրների պակասին։ 2018 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան մայիսի 20-ը հայտարարել է աշխարհի մեղուների օր, ուշադրություն հրավիրելու մեղուների խնդրի վրա։ Մեղվաբույսները հաճախ տեղափոխում են միլիոնավոր մեղուներ մի վայրից մյուսը, քանի որ մեղուների երկարաժամկետ մնալը նույն վայրում կարող է սպառել այլ փոշոտողների ռեսուրսները։ Մայր արջն ու նրա ձագը հայտնվել են Մոնրովիայի ընտանիքի բակային լողավազանում, փախչելով շոկից։ Այս ջերմ ու բարեկամական հանդիպումը տեղի ունեցել 3, որտեղ բնակիչներն ասում են, որ արջերի այցերը սովորական բան են իրենց համար։ Բայց այսն առավել հմայիչ է եղել, քանի որ առաջին անգամ էր այս մայր արջը ձագին էլ բերել լողալու։ Մի փոքր հանգստանալուց հետո էլ նրանք բարձրացել են մոտակա ավոկադոյի ծառը, որտեղ սկսել են արդեն խորտիկներ ուտել։ Ներքաղաքական եւ արտաքին քաղաքականության վերաբերյալ Համասը հայտարարել է, որ պահանջում է փոփոխություններ Միացյալ Նահանգների առաջարկած հրադադարի ժամանակավոր առաջարկում, որն ուղղված է Իսրայելի հետ Գազայում ռազմական գործողությունները դադարեցնելու համար։ Սակայն Միացյալ Նահանգների նախագահի ներկայացուցիչ Ստիվ Վիտկոֆը սոցիալական ցանցում հայտնել է, որ պաղեստինյան ռազմական խմբավորման պատասխանը ամբողջովին անընդունելի է։
Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն նույնպես այսօր հայտարարել է, որ Համասը շարունակում է մերժել առաջարկը եւ այդ պատճառով Իսրայելը շարունակելու է իր գործողությունները Գազայում պատանդների վերադարձն ապահովելու եւ Համասին պարտության մատնելու նպատակով։ Առաջարկը ներառում է 60-օրյա հրադադար եւ Գազայում մնացած 58 պատանդներից 28-ի փոխանակում ավելի քան 1200 պաղեստինցի բանտարկյալների եւ կալանավորների հետ, ինչպես նաեւ մարդասիրական օգնության մուտքը գոտի։ Համասը նշել է, որ պատրաստ է ազատ արձակել 10 ողջ պատանդների եւ հանձնել 18 զոհվածների դիերը իսրայելական բանտերում պահվող պաղեստինցի բանտարկյալների դիմաց, սակայն այն կրկին պնդել է պատերազմը դադարեցնելու եւ Իսրայելի զորքերը դուրսբերման պահանջները, ինչին Իսրայելը կտրուկ դեմ է։ Իսրայելը պահանջում է խմբավորման լիակատար զինաթափում, ռազմական ու կառավարման ուժի լուծարում, ինչպես նաեւ բոլոր 58 պատանդների վերադարձ։ Եթե չունես պողպատ, չունես երկիր, այսպես է հայտարարել նախագահ Դոնալդ Թրամփը։ Նա նախատեսում է, որ ներմուծող պողպատի եւ ալյումինի մաքսատուրքերը պետք է բարձրացնի 50%-ի ներկայիս 25%-ի փոխարեն։ Նա այդ մասին հայտարարել է Փենսիլվանիայում պողպատի գործարանում ելույթի ժամանակ, մեծացնելով ճնշումը գլոբալ պողպատի արտադրողների վրա եւ խորացնելով առևտրային պատերազմը։ Մենք ավելացնելու ենք 25% մաքսատուրք 25-ից հասցնելով 50%-ին ներմուծվող պողպատի վրա, ինչը կուժեղացնի Միացյալ Նահանգների պողպատի արդյունաբերությունը եւ ոչ ոք չի կարողանա շրջանցել այդ սահմանափակումը։ Եվրոպական հանձնաժողովը հայտնել է, որ խորապես ափսոսում է Թրամփի հայտարարության համար եւ պատրաստ է կիրառել պատասխան քայլեր։ Թրամփը նաեւ գովաբանել է մոտ 15 միլիարդ դոլարի համաձայնագիրը Nippon Steel-ի եւ US Steel-ի միջև, ասելով, որ ինչպես մաքսատուրքերի ավելացումը, այս գործարքն էլ կօգնի պահպանել աշխատատեղերը Միացյալ Նահանգների պողպատի արդյունաբերության մեջ։ Նա հետագայում սոցիալական ցանցում գրել է, որ բարձրացված մաքսատուրքերը կկիրառվեն նաեւ ալյումինի արտադրանքի վրա եւ ուժի մեջ կմտնեն չորեքշաբթի։ Միացյալ Նահանգները աշխարհում ամենամեծ պողպատի ներմուծողն է ԵՄ-ից բացի, եւ այս նոր մաքսատուրքերը հավանաբար կբարձրացնեն պողպատի գները ամբողջ շուկայում, ազդելով թե արդյունաբերության, թե սպառողների վրա։ Այսպիսին էր գարնան վերջին օրվա մայիսի 31-ի լրահոսը։ Ես Հարություն Մինասյանն եմ, շնորհակալ եմ ուշադրության համար, առողջ եղեք։